Բարի կեսօր բոլոր մեզ նոր միացած հեռուստադիտողներին։ Օրեր առաջ հունիսի 21-ին նշվում էր բուժ աշխատողների օրը եւ առիթից օգտվելով թեկուս եւ մի փոքր ուշացմամբ ուզում եմ շնորհավորել բոլոր բուժ աշխատողներին եւ շնորհակալություն հայտնել նրանց անձնվեր գործնեության համար, նրանք որ կարողանում են կյանքեր փրկել եւ կյանքեր տալ, միշտ արժանի են մեծ երախտագիտության։ Այս պահին մեր տաղավարում է մանկաբարձ գինեկոլոգ Երևանի ծննդատան փոխտնօրեն Նորայր Ղուկասյանը, բարև ձեզ, պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ հրավերի համար, առավել ևս շնորհավորանքի համար։ Ես եմ շնորհակալ, որ մեր տաղավարում եք։ Այսօր խոսելու ենք շատ կարևոր թեմայից՝ հղիություն, դրա պլանավորում, ճիշտ կենցաղավարություն հղիության ընթացքում եւ կարելի ասել ամենակարևոր ու արմատական հարցը. Ինչ պետք է անի յուրաքանչյուր զույգ հղիությունը պլանավորելուց առաջ։ Շատ կարևոր հարց եք տալիս, ինչի, որովհետև պլանավորումը մինչև հղիությունը այսօրվա ժամանակակից դարում, այս զարգացած տեխնոլոգիաների տարիներին բավականին կարևոր է դարձել, ինչի, որովհետև յուրաքանչյուր զույգ, երջանիկ զույգ ցանկանում են ունենալ հղիություն եւ այդ հղիություն ունենալ երջանիկ ավարտ։ Իսկ չպլանավորելով հղիությունը, այսինքն չգիտակցելով ինչ է կատարվում կնոջ կամ տղամարդու օրգանիզմում, նրանք կարող են պատահարների հանդիպել եւ հղիության ժամանակ խնդիրներ ունենալ, եւ պլանավորումը միանշանակ արդարացված է բնականաբար զարգացած երկրներում։ Իսկ ինչ քայլեր է պետք անել հղիությունը պլանավորելիս։ Յուրաքանչյուր ամուսնական զույգ, այ ես ասում եմ ամուսնական զույգ ոչ թե կինը, պետք է հստակ հետազոտությունների ցանկ անցնի։ Գոյություն ունեն հստակ հետազոտությունների ցանկ, որոնք ամրագրված են ուղեցույցներում արդեն, եւ այդ հետազոտությունները անցնելով ամուսնական զույգը որոշակիորեն ապահովված մտնում է հղիություն։ Ինչպիսի հետազոտություններ են դրանք, ես դրանք մանրամասն հիմա չեմ թվարկի, ուղղակի կասեմ դրանք կարծես թիրախավորում են հղիությունը, դրանք հիմնականում միտված են հայտնաբերվել թաքնված ինֆեկցիաները, թաքնված էնդոկրին պաթոլոգիաները, որոշակիորեն համակարգային հիվանդություններ։ Ես շատ ցավում եմ, որ ինչպես մեր երկրում, այնպես էլ շատ երկրներում հղիության ժամանակ են հայտնաբերվում այնպիսի հիվանդություններ, որոնք քրոնիկ էին եւ հղիության կրելախախտի, այսինքն հղիությունը կորցնելուց հետո է պարզ դառնում, որ օրգանիզմում զուգահեռաբար մեկ այլ process է ընթանում։ Վստահ կարող եմ ասել, որ պլանավորելով հղիությունը 95%-ով ապահովագրում են հղիությունը եւ նրա երջանիկ ավարտը, այսինքն մինչեւ հղիության վերջնաժամկետը հիմնականում ապահովագրվում է հղիությունը պլանավորելու արդյունքում։ Այն շատ կարծիքներ կան, որ հենց ձեր նշած հղիության պլանավորման մեջ մտնող կետերը, հա, այն ցանկը, որով պետք է ուղղորդվի ամուսնական զույգը, իրենից մեծ ինչ-որ բարդություններ է ներկայացնում, թե ֆինանսական տեսանկյունից եւ թե ժամանակատար է ինչ-որ առումով, ինչի հետ հաշվի չեն նստում զույգերը։ Ինչ անենք, որ թեկուզ մարդկանց մտածելակերպում բերենք այն փոփոխությունը, որ սա պարտադիր կետ է հղիություն պլանավորելուց առաջ։ Ասեմ ձեզ, որ իհարկե անալիզներ հետացուներ որոշակի ցանկ է, որոնք որոշակիորեն արժեք են ներկայացնում, բայց հավատացած եղեք, ես մի փոքր ներկայացնեմ, ինչ ունենք մեր երկրում։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը, դուք կարող եք զարմանալ, ունի մի հետաքրքիր ծրագիր, որ ամուսնական զույգը, երբ գնում է գրանցելու իր ամուսնությունը, այնտեղից ստանում է մի հատ հետազոտության փաթեթ, որ մոտենա իր տեղամասի, այնտեղ որ գրանցված է պոլիկլինիկա, եւ անցնի այդ հետազոտությունները։ Հավատացած եղեք, որ այդ հետազոտությունների մեծ մասը այնտեղ ընդգրկված են, բայց ես ցավում եմ, որ մեր երկրում ամուսնացող զույգերի մեծ մասը նույնիսկ դրա մասին տեղյակ չեն, իսկ տեղյակ լինելու դեպքում անգամ լուրջ չեն վերաբերվում։ Եթե մի փոքր ռետրոսպեկտիվ անալիզ անեմ այն պացիենտներին, այն զույգերին, ովքեր իմ մոտ գալիս են եւ պլանավորում են հղիությունից առաջ հետազոտությունները, շատ ցավալի է։ Հիմնականում ես հարցնում եմ, ինչի՞ դու որոշեցիր հետազոտվես նոր հղիանաս։ Իրենք հիմնականում նշում են, որ մենք ունեցանք ընտանիքում դեպք, ես ունեցա ընկերներիս մոտ դեպք, այսինքն դեպքերը տեսնելով են ուղղորդվում որպեսի նմանատիպ
պատահարների ծրության ժամանակ զերծ մնան։ Ես գտնում եմ որոշակիորեն, հորդորում եմ, պարտադրում եմ, որ յուրաքանչյուր նոր ամուսնական զույգ պարտադիր հղությունը պլանավորելուց առաջ անցնի որոշակիորեն այդ մի քանի հետազոտությունները եւ հանգիստ թևակողի հղություն ոչ թե կորցնելուց հետո սկսի արագարակ հետազոտվել եւ գնալ դրանց հետևից։ Շատ լավ, իսկ ինչ կենսակերպ է պետք վարել, որպեսզի հղիության ժամանակ ավելի պատրաստ լինի, հա, գինը։ Նախ ասեմ, որ բաց ինֆորմացիոն այս համակարգի պայմաններում ինքը երկակի է խաղում այս ինֆորմացիան հղի կնոջ համար, գոյություն ունի շատ ինֆորմացիայի ավելցուկի խնդիր, որ սկսում են վախերով ապրել, եւ գոյություն ունի նաեւ հակառակը, երբ որ ուսումնասիրում են, ինֆորմացվում են եւ ավելի լավ են տանում հղությունը։ Հղությունը ֆիզիոլոգիա է, հղությունը հիվանդություն չէ, եւ այս արտահայտությունը ես ասում եմ օրը գրեթե 20-ից անգամ, եւ այն կենսակերպը, ինչ ուներ աղջիկը, աղջնակը, երիտասարդ կինը մինչեւ իր հղությունը, նպարտավոր է նույնը անի իր հղության ժամանակ։ Աշխատանքային պրոցեսում աշխատի այնպես, ինչպես աշխատում էր, կենցաղում լինի այնպես, ինչպես, օգտվի այն ծառայություններից, հիմնականում թեթև բացառություններով, ինչ անում էր մինչ հղությունը, այսինքն կենսակերպի մեծ փոփոխություն բացարձակ պետք չէ, եթե ցանկանում է օթանավ նստել, իհարկե հակացում չէ, կան թեթև բացառություններ, դրանք մանկավարձական ախտորոշումներ են, որի ժամանակ իսեր Աստծո մենք ասում ենք, որ զգույշ եղեք, սա չի կարելի եւ այլն, բայց դրանք հղիների ընդհանուր թվի ընդամենը 3%-ին են վերաբերվում, ոչ թե 100-ին, այլ ես գտնում եմ, որ հղիկինը հղության ժամանակ պետք է ապրի այնպես, ինչպես ապրում էր մինչ հղությունը։ Շատ լավ, ենթադրենք հղիկինը այցելել է, այսինքն մինչ հղի լինել է, կինն այցելել է մարզասրահ, նույն տեմպերով ինքը կարող է այցելել, մտածելով, չմտածելով, որ պտղին կարող է վնաս հասցնել իր մարզման որոշ տեսակները, հա՞։ Մարզասրահ, լողավազան, ակվաերոբիկա եւ այլն բնականաբար շարունակում են մարզվել, կան թեթև բացառություններ, որոշակիորեն ուղղակի ծանր վարժություններից պետք է խուսափել։ Ընդամենը դա, բայց ընդհանրապես մարզասրահ չգնալ, դա որևէ մի, որևէ բժիշկ գրագետ իրեն թույլ չի տա նմանատիպ բաներ ասի։ Եվ մեկ այլ էլի տարածված գուցե եւ կարծրատիպ է, որ ասում են պետք է դադարեն օրինակ մազերը ներկել, եղունգները հարդարել, ինչ որ քիմիական ազդեցություններ են, հա, դրանք թողնում պտղի վրա, կա արդյոք նման վարկած։ Իհարկե դա նույնպես որոշակիորեն իրենից միֆերի շարքին է պատկանում։ Այնուամենայնիվ կինը, ով օգտվում է այդ որոշակի ծառայությունների, չմանրամասնենք, որոշակիորեն պետք է նայի այդ ծառայությունները, քանի որ մենք ինքներս բժիշկներս չենք կարող տիրապետել, թե մազահեռացման ինչպիսի ապարատից է օգտվում, պետք է նայել պարամետրերը, եթե ճարագայթման դոզաները, այսինքն մաշկի խորությունը շատ չի անցնում, այլ բնականաբար ոչ մի ակացություն չունի։ Որքան միֆեր կան, որոնք սահմանափակում են հղիներին միայն նրա համար, որ նրանք իրազեկ չեն, այսինքն շատ են այդ միֆերը, եւ մեր աշխատանքի մի մասը հենց այդ միֆերը, այդ մտածածին արգելանքները որոշակիորեն մաքրելն է հղիի կյանքից։ Գիտեք, էլի երկակի է դա լինում, երբ հանդիպում են քո խորը կշրադատված տարածության մեջ սառը հայացքին, երբեմն բժշկական անտարբերություն են դա վերագրում, նաև մեր սիրելի հղիները, եւ կա հակառակը, որ ասում է պրոֆեսիոնալ բժիշկ է, ինչքան ճիշտ է խոսում եւ այլն։ Հղիությունը դա կնոջ համար շատ կարեւոր փուլ է, դա մեկ, դա կարելի է, ինչ որ եթե մասերի մասերի բաժանենք հղությունը, դա ամենակարևոր մասն է, եւ ես որպես նաեւ աշխատում եմ ոչ հղիների հետ, յուրաքանչյուր կնոջ հետ ում խոսում ես հղության մասին, իր տարած բոլոր ժպիտով են հիշում այդ երջանիկ տարին, այդ երջանիկ տարիները, ամենայն դեպս պետք է որոշակիորեն այդ միֆերից զերծ մնալ, եւ հղությանը հիվանդություն, հղությունը հիվանդությունից պետք է տարբերել, պետք է հղությունը վայելել, ոչ թե հղության ժամանակ ցավալի մի արտահայտություն ասեմ, որոշակիորեն ինքնահաստատվել, հղության ժամանակ փորձել փնտրել վատ բաներ, պետք է մաքրել հոգին, որովհետև հղիությունը դա որոշակի
պարտավորությունով է սկսվում, այսինքն հղիներոջ օրգանիզմում սկսում է ձևավորվել պտուղը, որը որ ապագա նորածին է, իսկ ինը արդեն պատասխան է տալի ոչ միայն իր, այլև իր մեջ զարգացող պտղի համար, այնուհետև իրենից ծնված երեխայի համար, եւ այսքան խոսելով որոշակյորեն մենք նաեւ հասկանում ենք, որ յուրաքանչյուր ինչ է, որ դրան պատրաստ է, եւ աշխատանքը, որը որ տանում է բժիշկը այցան ժամանակ, բժիշկը ծնունդը ընդունելուց հետո, պետք է միանշանակ չանի, որովհետեւ մարդիկ տարբեր են, կանայք տարբեր են, ցավային շեմը տանելը կանայք տարբեր են տանում, եւ բնականաբար ցավում են, բայց մենք ունենում ենք նաեւ բարդություններ, հոգեբանական խնդիրներ, հոգեկան խնդիրներ, որոշակի տոկոս կան, որոնք կարող են ունենալ բուն ծննդավարության ժամանակ եւ հետծնդյան շրջանում։ Շարունակելով միֆերի թեման, կուզեի նաև անդրադառնանք նրան, որ լողավազաններում, ծովերում լողալուց ասում են, թե հնարավոր է տարբեր վարակներ ձեռք բերել, որքանով է այս միտքը իրականությանը մոտ, եւ եթե այդպես է, ինչ անեն հղիները, որպեսզի այս վարակներին խուսափեն, վարակներից խուսափեն, եւ ոչ միայն հղիները, այլ առանց այդ կարգավիճակն ունեցող մարդիկ, ովքեր օգտվում են։ Շատ հետաքրքիր հարց է, որ երևի օրը 1-ից 2 անգամ ստանում ենք։ Ես միշտ ասում եմ, չեն վարակվում լողավազաններից, այլ վարակվում են լողավազանների կողքով քայլողներից, այսինքն բնականաբար ոչ առավելևս ծովը, քանի որ նա աղի ջուր է, երբեք չի կարող ինֆեկցիա փոխանցել, այսօր բարձրակարգ լողավազանները, որոնք բնականաբար շատ լավ մշակում են եւ այլն, նույնպես այդ խնդիրը չունեն, ընդամենը 1-2% անգամ չեմ կարող ասել, կարող է ինֆեկցիայի փոխանցում լինի ընդամենը կոշտ հիգենայի խախտման դեպքում, այսինքն երբ որ դու օգտագործես ուրիշի ինձիմ հիգենիկ պարագաները, կամ այնպիսի հիգենայի խանգարման դեպք լինի, որ այդտեղ ինֆեկցված մարդ էր նստել, դու անմիջապես նստեցիր, որովհետև ինֆեկցիոն ագենտները, այսինքն հարուցիչները արտաքին աշխարհում չեն կարողանում տվյալ ջերմաստիճանի տակ, ամեն մի հարուցիչ ունի իր ապրելության ժամկետը, եթե հարուցիչը բաց թողնես ազատ տարածքում, նրանք բնականաբար չեն կարողանում ոչնչանում են, այսինքն սա ձգտում եմ ասել, որ իրականությանը բացարձակ չի համապատասխան։ Այսինքն ջուրն ինքն իրենով, թեկուզ եւ լողավազանի, թեկուզ եւ ոճաղի չի կարող փոխանցել վարակը։ Բնականաբար բացառվում է։ Շատ ավելի լավ, խոսենք նաև նրանից, թե որ տարբերակն է նախընտրելի հղության պարագայում, կեսարյան հատմամբ ծնունդը, թե բնական ճանապարով։ Այն ճանաչողները կասեն, որ բժշկի սիրելի հարցը, եթե իհարկե հակացում չկա, կեսարյան հատումը ինքը բժշկական ագրեսիայի մի ձև է, եթե հակացում չկա, կինը պետք է ծննդաբերի։ Կեսարյան հատումը ունի մեծ պատմություն եւ տարբեր են պատմությունները, կեսան հատումը կյանք փրկող վիրահատություն է։ Կես ցեզարը, ցեզարյան, այսինքն կտրել հանել մի տեսությունն է, մյուս հիպոթեզը, որ Հուլիոս Կեսարի ժամանակ առաջին անգամ թույլ տվեցին մահացած կնոջը առանց ծրությունը հանելու չհողարկավորել, ես մի փոքր մեր հղիներ են կարծում եմ լսում են, եւ շատ մի կարևոր բան, քանի որ խոսում ենք, ինֆորմացիա ենք հաղորդում, ես ուզում եմ, որ հղիները կեսարյանին կիսարյան չասեն, որովհետև հիմքը կեսարն է։ Կեսարյան հատում շատ-շատ է արվում ժամանակակից երկրների, զարգացած երկրների ամբողջ աշխարհի ուշադրությունն է այսօր հրավիրված այս թեմայի վրա։ Ցավում եմ, որ մեր երկրում այն 40%-ին մոտիկ է, բայց այնուամենայնիվ փոխվել են նաև շատ ցուցումները։ Ընդամենը մեկ բառով ասեմ, որ մենք բոլորը շտապում ենք, եւ այս ֆաստինգը այսօր կեսան հատման ցուցումների ամենակարևոր գործոններից մեկն է, շտապում են հղիները, շտապում են բժիշկները, շտապում են բոլորը, հայկինը փորձում են նույնիսկ տանը ճաշ չպատրաստել, ֆաստֆուդ է օգտագործում, փոխվել են տեխնոլոգիաները, եւ երբեմն ինձ հարց են տալիս, բժիշկ ջան, ես պլանավորենք իմ ծննդավերությունը, որովհետեւ ես արդեն 20 օր հետո արդեն աշխատանքային հրավեր ունեմ այս երկրից։ Երբ որ ես սառ հայացքով ասում եմ, բայց դուք կարող ա միջ այդ ծննդավերած չլինեք,
միանգամից առաջարկում է, որ իսկ կեսարյանով հնարավոր չի լինի, ես այդ աշխատանքային հրավերս չեմ կարող մերժել։ Երբեմն մենք դառնում ենք առաջնահերթությունների խնդիր է ստեղծում։ Երբեմն մենք դառնում ենք հղի սոցիալական որոշման կատարողը։ Եվ այսօր շատ ցավալի է, կան պատվիրատուներ եւ կան կատարողներ, եւ որոշակի տոկոս հիմնականում նաեւ այդտեղ է։ Փոխվել է ամենամեծ խնդիրը կեսարյանների, փոխվել է միջին վերարտադրողական տարիքը։ Եթե առաջ միջև 25-30 տարեկան ավարտում են մանկացնման ֆունկցիան, այսօր ամբողջ աշխարհում 30 եւ բարձր է հղի կնոջ տարիքը, եւ միջին վերարտադրողական տարիքը եվրոպական երկրները փաստեցին, որ 35+ է, եւ բնականաբար ինչքան բարձրանում է կնոջ տարիքը, այնքան ուղեկցող հիվանդությունները ուղեկցում են եւ դրանք նույնպես դառնում են պատճառ։ Մեկ բառով ասեմ, որ չկա բնական ծննդավերությանը փոխարինող որևէ մի վիրահատություն, եւ յուրաքանչյուր երեխա պետք է անցնի բնական ծննդուղիներով, որպեսզի մրցունակ առողջ բալիկ ծնվի։ Էլի այստեղ էլ կար մի կարծրատիպ, որ եթե օրինակ փոքրամարմին է կինը, քաշով թեթև է, ուրեմն չի կարողանա բնական ճանապարհով ծննդաբերության փուլով անցնել եւ կեսարյան հատումը կգա, այդպես ասած, օգնության որպես այլ ընտրանք։ Միֆ է սա, թե էլի իրականության դրսևորում։ Իհարկե, բնականաբար փոքրամարմին կանանց մոտ, երբ անատոմիորեն կա նեղկոնք, բնականաբար կեսան հատումների տոկոսը ավելի բարձր է, սակայն չկա հստակ մի կրիտերիա, որ ինքը չի կարող ծնդաբերել։ Այսօր մենք բոլորս օգտագործում ենք միջազգային ուղեցույցներ։ Յուրաքանչյուր կնոջ պետք է նախորոք ախտորոշել այդ փոքրիկ հղին, որը որ քաշով փոքրիկ է, եւ բայց խոշոր պտղի է սպասում, ինքը նույնպես ինքը չի համարում բացարձակ ցուցում կեսարյանի։ Պետք է յուրաքանչյուր բժիշկ թույլ տա նրան մտնել ծննդավերության ժամանակ։ Եթե ծննդավերության ժամանակ կունենանք կոնգլխային անհամատեղելիություն, այսինքն տվյալ պտուղը տվյալ կոնգով չի անցնում, ապա այդ րոպեին դա համարում է բացարձակ ցուցում եւ տանում են կեսարյանի։ Հավատացեք, 70% դեպքերում նմանատիպ կանայք գնում են բնական ծննդավերության, որովհետեւ բնությունը միշտ մեզնից խելոք է եւ հաջողության է հասնում այն բժիշկ, ով բնության օրենքների չի խախտում եւ բնության հակառակ չի գնում։ Եվ յուրաքանչյուր կնոջ գիտի բնությունը ինչ քաշի երեխա է տալիս։ Եվ շատ են դեպքերը, երբ որ փոքրամարմին կնոջ մոտ բնականաբար 4 կիլոգրամանոց երեխա չկա եւ այդ իր քաշին համեմատ պտուղը դուրս է գալիս ընդուղիներից։ Շատ լավ, եւ թերևս վերջին հարցը, որը քիչ կարեւոր չէ, հղին պետք է օգտագործի դեղորայք, վիտամիններ, թե ոչ, որովհետեւ շատ տարածված էլի կարծրատիպ ունենք ավակ սերնդից փոխանցված, գուցե եւ իրականություն է, որ հղիները չպետք է դեղորայք օգտագործեն, եթե անգամ ամենա ծանր ցավերն են, այսպես ասած, տանում։ Միանշանակ շատ կարեւոր հարց է, յուրաքանչյուր հղին պետք է փորձել վարել առանց դեղի։ Չկա ապացուցական բժշկության տվյալներ, որ խմած վիտամինը որոշակիորեն օգնում է։ Առավելևս մեր երկրում, երբ մենք ունենք արևաշատ երկիր, այսինքն արևը այստեղ շատ է, մենք չենք ունենում հիմնականում վիտամին D-ի դեֆիցիտ, մենք այս երկրում շատ են մրգերը, բանջարեղենը, ամեն ինչ, այսինքն յուրաքանչյուր հղիկին այն վիտամինները, որոնք որ պետք է ստանար դեղորայքի միջոցով, սննդի միջոցով կարող է ստանալ։ Բայց էլի եմ կրկնում, այս ուրբանիզացիան, այս ծանր աշխատանքային պրոցեսը, որ հղիները աշխատում են գրեթե ամեն օր ժամինից մինչև 6-ը, բերել է նրան, որ նրանք թերսնուցման են գնում եւ ավելի գերադասում են խմել երկաթի պրեպարատ, քան ուտել տավարի միս, ավելի գերադասում են դուրս գալ զբոսնել, քան վիտամին D խմել, քան դուրս գալ զբոսնել, այնուամենայնիվ դեղորայքը կիրառվում է։ Ես խորհուրդ եմ տալի յուրաքանչյուր հղի ավելի քիչ դեղորայքով անցկացնել իր ընթացությունը, եւ բնականաբար ավելի զերծեն մարդություններից, որովհետեւ վերջապես յուրաքանչյուր վիտամին անգամ դառնում է դեղապատիչ դեղորայք։
Շատ լավ, շնորհակալ եմ բովանդակալի ծրույցի համար, շնորհակալ եմ հարցերին այս ձևով մանրամասն պատասխանելու համար, վստահ եմ, որ մեր հեռուստադիտողները, եթե հղի են, ավելի հասկացան, թե ինչ է պետք անել ու ինչ չէ, ովքեր պլանավորում են էլի ուղղորդվեցին, եւ ովքեր անցել են այս փուլով, այդ ձեր ասացի նման շփտացին, որ ունեցել են այդ շրջանն իրենց կյանքում, եւս մեկ անգամ շնորհակալ եմ ծրույցի համար, սիրելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ մեր տաղավարում զրուցում էինք Մանկաբարձ գինեկոլոգ Նորայր Հոկասյանի հետ, Էրեբունի ծննդատան փոխտնօրեն, եւ սպառիչ պատասխաններ ստացանք, ինչպես նկատեցիք, իսկ այսօրվա թեմաները թերևս այսքանն էին, մենք սահմանափակում ենք մեր բարի առավոտի եթերը, եղեք իրազեկ, առողջ, ներդաշնակ, թե ինքներդ ձեզ հետ եւ թե կյանքի, ձեզ լավ օր եմ մաղթում, լավ հանգստյան օրեր եմ մաղթում, կհանդիպենք հաջորդ եթերին, սիրով ձեր Արմինե Թովմասյան. Thank you.